Վերասանգրի Գևորգյանը լուսանկարը հրապարակել կնոջ Պարուհի Սոնա Եսայանի հետ եւ հումորային գրառում կատարել։ Շնորհավոր մայրության օր։ Սոնա ջան, հուսով եմ նամյոքս հասկանալի էր քեզ։ Գրիգն առաջին անգամ չէ որ կատակում է այս թեմայով։ Ավելի վաղ Սոնան հարցազրույց էր տվել եւ անդրադարձել էր մայրանալու թեմային, ասելով որ յուրաքանչյուր հասուն աղջիկը գիտակցության մեջ կա, որ ինքը մի օր մայր է դառնալու։ Բայց ինձ մոտ մայրանալու բուրըն ցանկությունն առաջացել է 21-22 տարեկանում։ Այդ շրջանում այնքան ուշադիր է երեխաների հանդեպ, այնպեսի սիրով էի փաղաքշական հայացքով էի նայում կողքովս անցնող յուրաքանչյուր երեխայի։ Այդ ցանկությունը մեջս կար, Գրիգին նույնպես ասել եմ, որ ես էլ եմ ուզում բալիկ ունենալ, բայց այդ շրջանում մեզ մոտ ամեն ինչ անկայուն էր։ Հետո մեր հարաբերությունները հստակացան, ամեն բան կայունացավ, ամուսնացանք ու էլի աշխատանք։ Մեր բոլոր խոսակցությունները միշտ պատտվում են աշխատանքի շուրջ, բայց դրանք ուղղակի խոսքեր չեն։ Մենք շատ ենք սիրում աշխատել։ Մեր աշխատանքով մեզ մասնագիտական առումով լավ ենք զգում։ Այնպես չէ, որ աշխատանք ինձ խանգարում է մտածել այդ մասին։ Ուղղակի կարծում եմ, որ այն ժամանակ էմոցիոնալ դաշտս ավելի ակտիվ էր։ Հիմա ավելի պատասխանատու եմ վերաբերում այդ հարցին։ Ուղղակի էմոցիաներից չեմ տրվում։ Մտածում եմ, որ ամեն ինչ իր ժամանակն ունի, այդ ժամանակն էլ կգա, ասել էր Պարուհին։